Ուրեմն յուրաքանչյուր դատարան պիտի գդարե իր երկը եւ ժյուրին պիտի քննադատե իր նիշերը մենե մինչեւ 10-ը։ Նիշերը միտը հավաքվին եւ առանցին բաղադրելու մեջ առանցին միտը հավաքվին, հետո պիտի կումարվին եւ պիտի որոշվի ընդհանուր առաջին դեր քրավորը։ Իսկ ցեզի արդիտ տալու համար մենք սեղաններում վրա ծխտիկներ ծրատենք, որ մեջ բոլոր մասնագիտները անունները եւ երկերը կան միշտ տեղականությամբ։ Մեգեն ինչ է դասը արի քունիկ ծեր գազի կդալու եւ հետո մենք հավաքենք այս ուխտերը, մենք կմարենք եւ առանցին հոստանակ մենք դրվի ժողովրդի գոմեն ընդրված լավակույն կդալով ենք։ Շարունակեն երգողությունը երկարվեստում եւ կդառնան ճանաչված եւ սիրված երգիչներ։ Երգիչների մասին ասեմ, արդեն ասեմ երգիչներ, որովհետեւ կարծում եմ, որ մի քանիսը լեորին կայացած երգիչներ են։ Կարծում եմ, որ մի բան պիտի ասեմ անկեղծ, որ կան երգեր, որ նույնիսկ օրիգինալ տարբերակից ավելի լավ են կատարվում։ Շնորհակալություն ձեզ բարի ժամանց, հուսամ, որ վերջում ժյուրի քանի հետ դուք նույնպես համաձայն կլինեք եւ բոլորս միասին կտրենք լավագույնի։ Sky.
հուսամելիք վերադառնա։